մի բան կարող եմ ասել, որ սաղմոսների մեջ, որ կարդում են մարդիկ սաղմոսները, գրվում է. Տեր, դատիր այն օձիք, որ դատեն ձեզ, մարտնչիր այն օձիք, որ մարտնչեն ձեզ։ Ես մեղքում եմ, այսպես պիտի լինի։ Նեղի գալուստն է, նեղի արբանյակները եկել են, երևում են, և պատրաստվեք դիմացի ընտրություններին, որ Հայաստանի Հանրապետությունը լինի լուրջ ձեռքերում, լուրջ մարդկանց ձեռքում, և գրվածքներ կատարվում է, տասնյակ սրբերի գրվածքը պիտի կատարվի աշխարհի վերջին օրերին, ինչ պիտի լինի հայոց ազգին։ Ասեմ ձեզ, որ ամեն ինչ լավ է լինելու, որովհետև ընդ Աստված, որովհետև Աստված ընդ մեզ է։ Առաջ Աստված, հանգիստ եղեք, լավ է լինելու։ Ես հիմա անուններ չեմ տալիս, դիմացը կասեմ, դիմացը կասեմ։ Սրբազանը գյուղի եկավ այսօր, պարոն քաղաքապետ։ Սրբազանը, ազատություն, ազատություն։ Ազատություն, ազատություն։ Այսպես լավ-լավ սիրուն աղջիկները մեր կողքն են, մեր լրագրողները, բաները, տես ջիգարով եկել են մեր դատին, մենք ոնց կարող ենք այս քանի բան։ Հանգիստ եղեք, ամեն ինչ լավ, հավատացեք, այս ձեզ խոսք եմ տալիս, ոնց որ ամաղեկացիները հարձակվեցին Իսրայելի ազգի վրա, և երբ որ Մովսես մարգարեն Իսրայելին հանեց Եգիպտոսից, մի գիշերվա մեջ 110,000 հոգի, մեկից առավոտ զարթնան, որ բոլորը մահացած էին, և Աստված տվեց այդ ազգին, ուրեմն Իսրայելի ազգին։ Կտեսնեք, որ Աստված ընդ մեզ է, հիշեք, եթե Աստված ընդ մեզ է, ով կարող է զիս մենամարտել։ Դավիթ մարգարե, հետո մի բան ասեմ, մի կարևոր բան էլ ասեմ, ի լուր մեր ազգի, որ Մայրիկ Մայր Աստվածածինը Գրիգոր Նարեկացին ասում է, որ հայոց ազգին է պատկանում։ Ուրեմն Դավիթ մարգարեի 70%-ը հայոց ազգին է պատկանում։ Այստեղ էլ պիտի կաթողիկոսը տեսնի, որ այն բարեպաշտ հոգևորականներին, որ ինքը կարգալույծ է անում, որ գալիս էին այս բաների դեմ, պայքարում էին, ուրեմն այս, որ ասում եք, ոնց է կոչվում, այդ ԼԳՏԲ-ի, դրանց կարգալույծ արեց։ Մի րոպե հետո այդքան եպիսկոպոսները իրա դեմ դարձան, ուրեմն իրանք էլ սխալ ճամփան են արել։ Պետք է հավատացյալներին ընդգրկել, դարձնել եպիսկոպոսներ ու հոգևորականներ։ Ցավոք սրտի, այ հիմա թող քաշեն իրանք։ Բայց սրանք իրավունք չունեն նմանատիպ հոգևորականներին նմանատիպ բան ասելու, որովհետև իրանք ոչ Գրիգոր Լուսավորիչն են, ոչ էլ Մեսրոպ Մաշտոցն են։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Թող դուք էլ մի խառնվեք, թողեք երկու բան ասենք, կարևոր բան է ժողովրդի ձեզի համար էլ է, դուք էլ դարձի արեք, ձեզի համար է։ Հաջողություն, Աստված ձեզ։ Հաջողություն, Աստված ձեզ։